Երևանը բնակվելու համար դարձել է խիստ վտանգավոր քաղաք։ Դա հանցագործությունների աճը չէ միայն, դա մթնոլորտ արտանետվող այդ ամբողջ աղբն է, այդ թույնը, որը անընդհատ տարածվում է Երևան քաղաքի վրա։ Ամիսներ առաջ Երևանում աղբավայրերի այդ հրդեհը պարզապես քաղաքը ծածկել էր քաղկեղածին ամպով։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք բերելու ենք Երևանի մթնոլորտը, Երևանի միջավայրը մաքրելու, Երևանը իրապես բնակելի քաղաք դարձնելու ծրագիր։ Բոլոր աղտոտող ձեռնարկություններում պետք է տեղադրվեն աղտոտման դիմաց եւ մոնիտորինգի եւ վերացման, նրանց արդյունքի վերացման սարքավորումներ։ Բազալտային, ավազային ամբողջ հանքավայրերը, որ շրջապատում են, նրանք պետք է փակվեն։ Երևանի քաղաքի օդը պետք է դառնա մեր լեռների օդի նման մաքուր եւ ջինջ։